Հայկական բարեգործական ընդհանուր միության Հայկի մասնաճյուղի անունից բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ։ Ես Lusine Nalbandyanն եմ եւ այսօր մեր վիրտուալ տաղավարում են Մերի Մուրադյանը, որի հետ մենք միշտ վարում ենք այս հաղորդումները, եւ մեր այսօրվա հյուրն է Jacob Kavarian։ Իմիջիայլոց պիտի շնորհակալություն ասեմ նախ քեզ Jacob, որ ժամանակ տրամադրեցիր մեզ եւ եկար։ Եվ մեր խմբի անդամուհի Հայկո Քավարյանին, որը կազմակերպեց այս հաղորդումը, այս հանդիպումը, մեր այս հանդիպումը։ Մինչև Ջեյքոբին հարցեր ուղղելը, պիտի հիշեցնեի, որ մեր հյուրերը ազատ են խոսել որ լեզվով, որ իրենք նախընտրում են։ Հիմա ես ինչպես հասկացա, Ջեյքոբը ծնվել եւ մեծացել է Միացյալ Նահանգներում, ճիշտ եմ հասկացել Ջեյքոբ, այո։ Եվ քեզ համար թեև հայերեն գիտես, անգլերենը երևի թե գերադասել է որոշ հարցերը պատասխանել։ Ավելի հեշտ է իմ համար, բայց ես գարամ խոսամ հայերենով, անգլերենով, ինչ որ ուզում եք։ Շատ լավ, շատ լավ։ Ինչպես որ հանգիստ կզգաս։ Մերի ջան, ինչ որ բան ունես ավելացնելու, որ սկսենք մեր հաղորդումը։ That's the kind of a politician we need. American Armenian who speaks both languages fluent. Perfect. Yes. Right? That's Ուրեմն մենք երբ որ կազմակերպում էինք այսօրվա հաղորդումը, Հայկոն հիշեց, որ Ջեյքոբը վերջերս ճամփորդեց Հայաստան, եղավ Հայաստանում եւ Արցախում։ Մենք իհարկե հիմնականում դրա մասին կխոսենք։ Բայց մինչև խոսակցության անցնելը պիտի խնդրեի Ջեյքոբ, որ դու ինքդ քեզ ներկայացնես։ Ինչ ես անում, ինչ մասնագիտություն ունես, սովորում ես, թե աշխատում ես։ Խնդրեմ Ջեյքոբ։ Յութում ենք քեզ ուշադիր։ Հիմա ես աշխատում եմ եւ դպրոց եմ գնում, համալսարան եմ գնում California State University of Northridge. In մասնագիտությունս is political science. I'll be hopefully done in the next year with my bachelor's. But հիմա is I'm basically just in school and work. That's about it for me, and hopefully moving to Armenia in the next few years. Oh, that's nice. That's very nice. I hope your dream will come true. But մինչ լսեցինք, որ ճամփորդել ես Հայաստանում։ Այո, yes. Եվ ավելի ճշգրիտ իմանալու համար, երբ գնացիր, որ օրերն էին, պատերազմի ժամանակ էր, սկսել էր, ավարտվել էր պատերազմը, չէր սկսել, կամ եթե ավելի մանրամասն բացատրես։ So, yes, եկա Հայաստան դեկտեմբեր 29-ին, ամսի 29-ին։ So, ասի պատերազմից հետո։ Հետո։ Մեկ ամիս մնացի, ես ուզեցի ավելի մնալ, բայց դպրոց ունեի ու գործերս ունեի, so մի քիչ դժվար էր, բայց այդ մեկ ամսի մեջ շատ դեսա, there was more to see, but I think I did enough, as much as I could. Ավելի բանջարասն, եթե կարելի ասենք նախ որտեղից գնացիր, Լոս Անջելեսից գնացիր, միանգամից թռիչքը Երևան, որտեղ հիմա կորոնավիրուսի պայմաններում չգիտենք ոնց են այդ թռիչքները։ Կորոնավիրուսի պատճառով պետք է թեստ ստանաս the 72-hour prior to your flight. Գնացի ես բանի LAX. They have their tests that you can take there. It only takes about 12 hours. Ari is verchi ora, and I was able to fly. I went from Los Angeles to Garzem, Paris, եւ Vienna, հետո Yerevan. Այսինքն բավականին երկար ճանապարհորդություն։ Այո, անանք է։ Եվ երբ գնացիր եւ հասար եվրոպական երկիրներ, ստուգեցին, որ արդյոք կա թեստի արդյունքներ ունի։ Հիմա օրենքները որևէ մեկը եղավ։ Չէ, so հիմա Եվրոպայի մեջ օրենքները ադե որ երբ որ մտնաս
Pan, ասենք թե Vienna կամ Paris, but gimnas in the international zone. Once where you're not in their country, you have to remain in their zone and go from one gate to the other, and that's it. You can't go anywhere else. So I just waited in my terminal or my gate for a couple hours for layover and continued. Եվ Հայաստան, ասենք, նախ ինչի որոշեցիր գնալ, արդյոք դա պլանավորված էր նախորոք, թե ուղղակի պատերազմի հետ կապված պլաններ կազմեցիր, ինչու գնացիր։ Ես ուզեցի երթալ Հայաստան հոկտեմբերի ժամանակ գրվել, որովհետև ես եկել եմ Հայաստան մի անգամ առաջ ու մասնակցել եմ ոմայի մեջ ողջ մնալու արվեստ ad բատալյանին մեջ բաներ ռեզերվիայի բանակը երբ որ գուզես մտնաս մասնակցես so ես եկա 2 տարի առաջ մասնակցելու եւ սորվեցի ամեն ինչը բայց երբ որ ուզեցի երթալ Հայաստան հոկտեմբերի ժամանակ շատ դժվար էր դեսմանադուն գնացի հարցուցի եթե գրնամ երթալ եթե թրիչկա որ երթան գոր Երևան ասեցին որ գա շատ չիկա Մոսկվայից երթաս Երևան բայց քիչ մը դժվար էր որովհետև adank լսեցի որ եթե երթաս գրվիս եւ տուն Հայաստանի citizen չես love check ու վիճակը երբ որ գուզես յետքաս Ամերիկաս գսեմ որ they might revoke your citizenship to America if they find out so it's all I backed up a little bit I was worried about that so չկարողացա բայց ադեր Այնուամենայնիվ դեկտեմբերի վերջին գնացիր, փաստորեն նոր տարին այնտեղ անցկացրեցիր Հայաստանում։ նոր տարի Մի քիչ մեզ պատմիր, ինչ էր տպավորությունները, ինչ արեցիր, ում հանդիպեցիր։ So ես քացի ընկերից հետ։ Մինչ այդ կարող եմ մի վարքյան ընդմիջել, քանի որ դու նոր տարվա օրերին էիր այնտեղ, կներես Լուսինե, աստիճանաբար գնանք առաջ, քանի որ նոր տարվա օրերին էիր այնտեղ, իհարկե տրամադրության մասին կարող ես մեզ պատմել, թե ինչպիսին է ժողովրդի ընդհանուր տրամադրությունը, որովհետև նոր տարին հատկապես Հայաստանի հայության համար տոնական օրերից ամենամեծ տոնն է։ Այո։ Իսկիր է որ ինչպես էր մարդկանց տրամադրությունը, ինչպես նրանք դիմավորեցին նոր տարին։ So խնդալիք բանը ադե որ ընկերից հետ գացի Հայաստան եւ իմ ընկերս Դարուն Ասադուրյանը ընտանիք ունի Հայաստանի մեջ եւ մենք գացինք իրեն կովը Արարատ մարզի մեջ վեդի գյուղում so առաջի 2-3 օրը հոն մնացի բայց Երևանը այդքան չդեսա առաջի օրերս նոր տարի չդեսա բայց ես լսել եմ որ Հայաստանի մեջ այդքան դոներ չկա ու այդ նոր տարվա դոնը այդ 2 շաբաթի ընթացքը ամեն տարի կսպասեն այդ ժամանակին համար so ես ես շատ չդեսա բայց շատ մարդիկ գային դուրսը շատ մարդիկ գար խանութներ ու բաներ so it felt like it was just normal I didn't feel any holiday feeling it wasn't too celebratory anankasem but yeah that was about it honestly Եվ քանի օր մնացիր Հայաստան, հետո գնացիր Արցախ, ոնց էր պլաններ։ Վերջի շաբաթը գնացի Արցախ, sorry, 3 կամ 4 օր մնացի Արցախ, 3 օր մնացի Արցախ։ Ես ուզեցի երթալ Արցախ ավելի առաջ, բայց խնդիրը ադե որ վիզա պետք ունիս, պետք է երթաս իրենց դեսմանադոնին կովը, որ այդ վիզան ստանաս, որ երթաս Արցախ։ So ում դեսպանատուն ռուսական թե Արցախին Երևանում այո Երևանի բան Արցախի դեսպանատունը կացինք տելեֆոնորինք ասինք վեր եթե գրնանք 3 հատ spot շատ թիրուն էր բայց there was a moment where it was very difficult because they were saying oh you need to speak with the minister
in order to receive the visa, and then all of this happened, and then we just kept calling, and Verchabes, we ended up in the ministry, the embassy, and we were able to speak with the representative of Artsakh, and they gave us the visa within about 45 minutes. So atkan դժվար չէր, բայց չեմ կարծեր եթե լսերեք մարդ մգա հիմա Շան Չարչաֆյան, որ հիմա ազդարին գոքնե որ Արցախ ու Հայաստան ընտանիքներուն գսեն որ այդ վիզային process-ը շատ դժվար է հիմա. So վիզան ստացավ 3 ամիս ու հիմա ասի կարծեմ 3 կամ մյուս օրը ռուս քաղաքները Sinirent որ չես կրնալ մտնաս. So there's a bit of a struggle right now with what's going on with the visa situation. Եվ որտեղ մնացիր Արցախում? Park Hotel. Ադի պետք է գրես եթե վիզա ես ուզում, որովհետև հարցնում են ուր ես գնում, ումի հետ ես մնում, անոնք հարցեր. Մերիունես? Հոթելը որտեղ է, Ստեփանակերտ? Հա, Ստեփանագերտում, Park Hotel. Այո։ Ու երբ որ Արցախում էիր, ենթադրում եմ որ ընկերոջդ հետ, որի տանը մնում էիր Վեդիում, իրեն հետ գնացիր Արցախ, թե Չկարողացավ գնալ Արցախ, որովհետև իրեն մաման վախեցավ, ասում որ չես կարող գնաս. So, այն վաղ չգնաց իմ հետս, բայց մյուս ընկերս եկավ հետս. Եվ էսի առաջի անգամներ, որ ես գնացի Արցախ, որը սեմ քեզի շատ քերեցիկ է, շատ դարբեր է, Հայաստանի քերեցություն դարբերություն կա, բայց Բնական գեղեցկություն։ Այո։ Եվ ասենք այդ մեկ շաբաթվա ընթացքում տեսար Ստեփանագերտը կամ ուրիշ տեղ գնացիր Արցախում, մի քիչ պատմի։ Որսի քեզի վերջին շաբաթներ, որ ես մնացի Հայաստան եւ Արցախ, մի քիչ բաներ. It was like a racing. We were racing to all the families, we were racing to the villages, we went to Zoramas gnatsing, we gave power banks, books and all of that. So shad chidesa, I'm hoping next time I come to Armenia and Artsakh, I will be able to. But yeah, I was able to go to Stepanagert. I went to Stepanagert, Garmir Shuga, Talavart, եւ Marduni. Իսկ ինչպես էր բանակի տրամադրությունը։ Ցավալի էր, շատ ցավալի էր, բայց դրակը լավ են, they're pushing through the days, ալանքսեմ քեզի, Gardzim Hima, there is a new rule where Armenian soldiers are not allowed in Artsakh. So Hima Artsakhin Zimvornene Rus. It's just them. It's just the Artsakh Defense Army, the Russian soldiers as well as the Azeri soldiers in Artsakh as of right now. Որովհետև ես ընկերներ ունեի, որ գրվել են այս բادرազմի մեջ, Մադաղիսում, Հադրութում, ամեն դեղերը եւ հիմա Հայաստանցի են, Ջերմուգի են կամ Երևան են, չեն գնալ մտնալ նորեն Արցախ։ Ուրիշ ինչ հանդիպումներ ունեցար Jacob? Sorry. Ինչպիսի ուրիշ հանդիպումներ ունեցար? Հանդիպում Արցախի մեջ կամ Արցախի մեջ։ Չէ։ Ավելի կարևոր հարց է կարծեմ, որևէ դժվարություն ունեցար Արցախի մեջ։ Դժվարություն շատ չի կար, ռուս քաղաքները actually շատ բարի են, շատ ինչպես ասեմ, they're very helpful. Մենակ ռուսերեն խոսին, ես անգլերեն ու հայերեն, մարդ չի կակովս որ ռուսերեն խոսին, so քիչ դժվար է, բայց ցերկով խոսիս ու գերչան բալունտունը ու գերտաս, բայց չէ շատ դժվարություն չի կար Արցախում, բայց ընտանիքները
զոհվածի ընտանիքները շատ ցավալի էր, որ ես քացի իրենց խոսեցանք, բայց թաղավար քաղաքը, որ քացինք ճիշտ Կարմիր շուգային կովը, գես քյուղը թուրքերը արել են, so երբ որ քշենք որ մենք քյուղաբեդին հենց խոսեցանք թաղավարդին եւ Կարմիր շուգային քյուղաբեդը եւ ասա որ քյուղին յետևը լեռներ կան եւ ամեն ազերիները հոնեն եւ գես քյուղին so ամեն ինչ կտեսնան եւ ցավալի բանը ա դե որ քյուղաբեդը ասա ամեն գիշեր կամ ամեն օր չգիտեմ ամեն շաբաթ գրագեն հավասով ազերիները գրագեն չեմ գիտեր ինչու բայց ասանք it's been 4 months since the war has been finished Իսկ այն տուները, որոնք բնականաբար հայերի տուներ էին, քանի որ ինչպես ասիր, կեսը արին իրենք եւ կեսը մնաց հայերուն, պարապ տուները արդյոք բնագեցված են ազերիների կողմից, թե պարապ են։ Շատ մարդիկ մնաց so at guess քյուղը որ արին luckily շատ դուներ չկային ան գողմերը ավելի լեռներով էին it's by the land that they would farm ինչ որ է անդարները բայց ինչ որ մնաց թաղավարդի մեջ որ հայ ցերքի մեջ նույնա գտեսնաս you see the destruction you see the roads you see the buildings that are broken down and destroyed and the people are just trying to live through it we went to one family իրեն բադը կանդված է ու he's fine with it. He knows that one day he's going to fix it and everything's going to go back to normal. Իսկ ապահովությունը ինչ կան է։ Ապահովությունը լավ է։ Խնդիր չի կա հիմա, որովհետև հիմա որ ասի քեզի որ գրագեն saying they're just shooting into the air they're just shooting for just to show that they're there and it's more of like a macho match. They're just trying to show their authority, which is about all they can do. Yeah. As long as the Russian peacekeepers are there, they can't do much. Yeah. Եվ քո տպավորությունը ինչ է, որ այդ ռուսական խաղապահները, ասենք, որտեվ ես հիմա ադրբեջանական բաներին որ լսում եմ, իրանք ասում են, որ շատ պրո-հայկական են, ասենք, չեմ ամ դա ինչքանով է ճիշտ։ So, ես լաս տապանագերդեն, ասանք ասեմ քեզի, Լաչինի կորիդորը 6 հատ checkpoint կա, որ ռուս կահաբագա։ So, երև Հայաստանի սահմանին վրա մեկ հատ checkpoint կա, սաղ կողմը հայ զինվորները, աջ կողմը ռուս զինվորները, կահաբաները, և հետո այդ 5 checkpoint-ները ամենը ռուս կահաբա են։ Բայց երբ որ մենք ելանք Ստեփանագերդեն, գարձեմ 3-րդ կամ 4-րդ checkpoint-ներ, եւ մեկ հատ ռուս զինվոր մգար, բարի երես, ալանք ասեմ քեզի, սա քանի մարդ կա օտոյի մեջ է, 2 հատ, զենք ունիս, ոչ, պամը վտանգավոր ունիս, ոչ, մեկ հատ բագաժնիկդ բաց, open your trunk, բացենք, he sees everything, I close the trunk, նորեն մտնամ օտոյի մեջը, ինձ գնայի գսե բրատ, բարի ջանաբար։ Ալանք ասեն, so արդեն գիտես որ հայերեն սորվին որ բարի են, ալանք ասեմ։ But they're very helpful. No issue. Yeah. Հիմա իհարկե մեզ հայերից օտարների բարիությունը շատ չի հուսադրում, որտեվ ժամանակ կար, որ Թուրքիայում էլ հայերը վստահեցին երիկ թուրքերին եւ տեսանք ինչ եղավ վերջը։ Նույնիսկ իրենք եկեղեցականներին կանչում էին, ասում էին ամեն շատ լավ պիտի լինի, մենք պիտի պաշտպանենք հայերին, այսինքն այդ բարի լինելով դու political science ես անում, վստահ եմ ինձանից լավ գիտես։ Չէ, հասկանամ։ Այո։ Բայց դարբերությունը ադե որ the soldier is different from the orders that he's taking.
we don't know exactly what's going to happen in Artsakh, but as of right now, like I said, what I've noticed is that the soldiers, the Russian peacekeepers, are doing their job as they're ordered to, and they have a smile, essentially. They're doing it just like anybody else would. Actually, let's put it this way. They're keeping the orders. Exactly. They're keeping the order. But it's one thing I didn't like was that Rus Kaabanera in their checkpoints, they have their tanks, or I think it's it's on a tank format. They have it pointed at the villages or the cities, just ready, just in case something happens. It's just pointed at it. You never know. But that's where I get my doubts, honestly. But I know for a fact nothing will happen as of right now, for the next 5 years at least, hopefully. But one story I did have was that I don't know if you guys have been to Artsakh in the past 4 months. Երբ որ գտնաս թեպի Արցախ կամ թեպի Հայաստան, մեկ հատ checkpoint մը գա ճիշտ Շուշին ջամփային վրան, որ Ստեփանագերտ կերտաս, ասի մեկ ջամփան Շուշինան ասանք, մեկ հատ checkpoint գա in the fork in the road. Երբ որ էլանք թեպի Yerevan, Hongyetsang, and to the left of us about 10-15 feet were two Azeri soldiers, and it was sad. It was really sad. They would look at you, they were talking to themselves, laughing, taunting. You know they were taunting. Like that's even if you don't know a language. Making fun of you. Yeah, exactly. They can tell from you can tell from the body language that they were just making fun of you. They're just taunting. Երբ որ գելաս թեպի checkpoint on the opposite side of the valley is Shushi. They put a huge Azeri flag on one of the, I think it's on the Bertim Vrang, Pamin Vran, it's just it's a match. It's a match of who's stronger and who has more authority. So that's about it. But there's more to do in Artsakh, and I'm hoping that I can go back as soon as possible. Are there people returning back? Yeah, Stepanakert is practically back to normal. Եթե ճիշտ չեմ, մեկ մսավ ինձի 50,000 մարդ կա Ստեփանագերտում, կամ 60,000, I don't know, but it looks like everything seems to be going back to normal. The capital is busy, it's bustling. Մարդ կա, խանութները բաց են, մարքեթները բաց են, չեմ գիտեր անունը, ես առաջի անգամ որ կացի Artsakh, չեմ գիտեր անունը, բայց their main market capitally մեջ որ ազերիները գրագեցին, they hit one of the market shops or something. Artsakhsinere, they fixed it and everything went back to normal. So that's basically the attitude that they have now. Regardless of damage, regardless of destruction, they will continue to live their lives, their self-determination. Yeah. Հիմա քո տպավորությունը ինչ էր, օրինակ իրանք ստուգում են բոլոր հայերին, որ օրինակ Լաչինի միջանցքով գնացողները հանկարծ զենք չունենան, զինվորներին քշում են բանից, Արցախի տերիտորիներից, արդյոք իրանք նույն կերպ վարվում են ազերիների հետ, թե նրանք իրավունք ունեն զենք պահեն, զենք ունենան, զինվորներ բերեն։ Զինվորները Ազերիների նկատմամբ ռուս զինվորների նույն վերաբերմունք ունեն, ինչ որ հայերի թե տարբեր։ Չեմ գիտեր, ես չեմ ad հարցումը չեմ գիտեր։ That's a very good question. Yeah. Հիմա տես դու ասեցիր, որ fork-ը կար, երբ որ գնում ես Շուշի եւ Ստեփանագերտ։ Ես Արցախում եղել եմ բանից առաջ, շարժումից առաջ։ Շատ, ասենք Շուշիից ամբողջ Ստեփանագերտը երևում է։ Իրանք վերևից հանգիստ կարան ինչ ուզեն անեն, հա։ Հիմա փաստորեն, եթե Շուշիում զինված ազերիներ կան, զինվորներ կան, եւ եթե խսկողություն չկա,
ռուս խաղապահների կողմից, իրանք երբ ուզեն Ստեփանակերտը կարող են ռմբակոծեն, ես տենց եմ հասկանում։ Ինչ որ գուզեն գրնանն են։ Ստեփանագերտը ես կարծեցի, որ ավելի բարձր էր։ Չէ, Շուշին է բարձր։ Ես որ կացի Արցախ, բայց ես դեսա, որ այդ ջամփա Շուշին գանցնից, կդեսնաս Շուշին ինչ բարձր է։ Շատ բարձր։ Դեսնաս որ in the valley is Stepanakert and you can see Shushi clearly, or Shushi can see Stepanakert clearly. That just shows you the dangers of what will happen. As hindari me husam vor gam rusere gmnan gam hayere pammen banage pammen բայց հիմա խնդիրը ինչ է չեն գնալ մտնալ Հայաստանի բանակը չեն գնալ մտնալ Ալանկսին Իսկ տեղի ժողովուրդը գոհ է պատահածներից, այսինքն պատահածներից ասելով այն մասը, որ ռուսական խաղաղապահները այնտեղ են եւ արդեն իրենք շատ ազատ կերպով, որովհետեւ երեք պաշտոնապես հայկական հերոստատեսությամբ լուրերի ժամանակ հայտարարվեց, որ պաշտոնապես ռուսերենը հայտարարվել է պաշտոնական լեզու Արցախում, Ստեփանակերտում, որևէ պաշտոնյա, որևէ աշխատանք կատարելու համար հավասարապես, նույնիսկ եթե միայն ռուսերեն գիտի ավելի լավ, բայց հավասարապես գոնե պետք է իմանա ռուսերեն, ինչպես որ հայերենը, ուրեմն ինչպես է այս ընդունում տեղի ժողովուրդը։ Որսեմ քեզի աս օրենքը երբ որ ես դեսա բան 3 քիշեր շատ դարբերություն չի արդեն արցախցիները ռուսերեն խոսին իրենց Արդեն ռուսականացված էին իրենք արդեն խառնված է ռուսերեն բարեր հայերեն բարեր չէ բայց չեմ կարծեր շատ դարբերություն չլար ադի իմ կարծիքս է որ ռուսերը ասանք բաները կփոխեն որ բայց պետք է նայենք պետք է սպասենք it's a waiting game Օրինակի համար ինձ չափից ավելի հետաքրքրող հարց է, որ երեքս էլ դրա պատասխանը չունենք հիմա այս պահին, շատ հետաքրքրող է ինձ այն հարցը, թե արդյոք Ղարաբաղի ժողովուրդը կուզեր մնալ միշտ Հայաստանի հետ, Հայաստանի մեջ, Հայաստանի կողքին, թե ինքը ավելի ռուսամետ էր եւ նախընտրեց, որ ավելի լավ մենք վերադարձանք մեր հին ձևին, արմատներին չասեմ, բայց հին ձևին որովհետև մենք արդեն ունեցել ենք երկու նախագահներ եւ շատ լավ գիտենք այդ տարբերությունը նրանց լեզվական ընդունակությունները ավելի ռուսամետ են այո պետք է դու գերտաս գտեսնաս ռուս զորամաստը դու արդեն գիտեք որ մեր Թուրքիայի սահմանը ռուսերը կպաշտպանեն հիմա մեր Թեբի արևելյան բան Թեբի Արցախ հիմա ռուսերը նորեն կպաշտպանեն գոր ինչ մնաց Բարսկաստանի սահմանը Վրաստանի սահմանը ռուսերը they take over they're protecting us and we have to repay them this is how it works what do you expect we've been getting weapons from them we've been getting whatever it is for decades ինչնենք ասե այո But I don't see the Russian intervention as a situation now. Now. Yeah, now. Like I said, it's really, but I don't see it as a situation until it gets to the point of okay, when can we go back to self-determination? When can we go back to taking control of our own country? So ասե հարցերը նայենք Let's hope դու ասացիր որ զոհված մարտիկների տնեցիների հետ հանդիպեցիր այո ասենք իրենց տրամադրությունը ինչ է ասենք իրենք ինչ են մտածում պատերազմի մասին ինչպես ասեմ քեզի որ հասկանաս իրենք զավակ են կորցրել շատ դժվար է շատ ցավալի է որովհետև ասանք ասեմ քեզի I'm not a person that cries
Pites, when you're with the families and you're sitting there and you see the pain, the anger, the sadness, and everything else, all the emotions mixed into one, everything they're going through, you just can't handle it. You, Pites, you can also cry. You can't break yourself because if they see that, they're gonna cry and it's just gonna become more difficult. Um, Pites, it was very painful. It was very Իսկ տրամադրվածությունը ինչպես էր։ painful. Այսինքն, let me explain more. Yeah. Այսինքն գիտեք իրենք զոհեր ունեն եւ անձամբ շատ զոհի համար անշուշտ թե ցանկացած ծնող, ցանկացած քույր, եղբայր զոհի համար շատ ցավալի է իրենց համար, բայց արդյոք նրանց մեջ բարգություն կար դեպի պատահածը կամ հույս կա կամ հպարտ են որ այդ պատահել է, իրենք ինչպես էին տրամադրված երևույթի նկատմամբ։ Of course, they're gonna be proud of their family members and brothers and sons and fathers for going and protecting the homeland. Pites, urvorkatsi, ինչ որ դուն մտա նույն խոսքն է, ասի ավտոմատի բادرազմ չէր, ասի ATS-ի բادرազմն էր, եւ ուսյո, ադե. That's the painful part, that it wasn't their fault. It wasn't their fault. It was the fault of the government. We didn't have enough drones. We didn't have enough air defense systems. We weren't able to protect our own men. And the worst part is that we knew in the beginning that this was going to happen. So as of right now, this is the situation. And that was the more painful part. That was the most painful part because they knew what was going to happen and they still went, and we ended up losing thousands of men. We had thousands of wounded. We don't know where they are. It's still a situation 4 months from now. 4 months after the war, sorry. Հիմա Jacob, they knew the situation, ինչպես որ ասիր, զենքի պակաս կար եւ technically իրենք շատ ավելի ուժեղ երկիրի հետ կռիվի մեջ էին, բայց what's your opinion, ինչ ունեին, ասեին որ մենք չենք կարող ցեզի հետ պատերազմել, որովհետեւ չունենք։ Չէ, բայց լսել եմ Հայաստանի մեջ ալ, որ Պուտինը վերջացավ աս պատերազմը հոկտեմբեր 20-ին, եթե ճիշտ եմ, ըսա որ Ալիևին կով գնաց, ըսա աս պատերազմը վերջանանք, տուն ինչ որ արերս Կուբատլն, Հադրութը կամ Ջիբրայելը, ad paները, the conquer, it's for you. Ինչ որ մնաց, հային ցերկը մնա, Փաշինյանին կովը գնաց, նույն the same situation as of Iranbor. Aliyev is going to take over this, and whatever you have left is yours. Pashinyane vochisav. Adank lisereng. Pakistani menchal adank al liseren. So we don't know what exactly is the truth, but it seems to be the same in the diaspora and in the homeland. So I don't know, and that's another issue in itself. The fact that we don't know anything. Propaganda. Ani որ ինձ համար օրինակի համար ես 1 միլիոն անգամներ այդ հարցը ինձ տվել եմ, շատ լավ գիտենք, որ մեզ համար շատ հզոր էր Թուրքիան, ես երբեք ազերիների հետ չեմ համարում այս պատերազմը, Թուրքիայի դեմ էր, շատ պարզ, շատ մեկին գումարած երկու թվաբանություն էր, որ մենք սարսափելի հզոր մեկ հատ երկրի դեմ պատերազմի մեջ պիտի մտնենք եւ չենք կարող, բայց ինչ էր solution-ը չպատերազմեինք։ That's the us պատերազմ, it would have been very different. Ասենք որ զենք չունենք, չբի պատերազմենք, եկեք մեզի բոլորիս առեք։ Չէ, I knew that we had to fight. There's just so much that we don't know. What happened? The wounded soldiers, the conquered territories. What happened in Shushi? Ինչ եղավ Շուշիի մեջ։ Նովեմբեր 9-ին
Pashinyan hesab, Shushin Merne, we're not gonna give up. Nuin order, we gave it away. We signed the treaty. What happened in one day, in a few hours, that you went from we're winning the war to it's done? We have to give everything. Չեմ հասկանում։ Very political. Այո, հիմա մենք քանի որ քաղաքական գործիչներ չենք, եւ ես Ջեյքոբին զգուշացրեցի հաղորդումից առաջ, որ մենք զուտ մեր անձնական կարծիքն ենք ասում, այսինքն Ասում կարծիքս, այո։ հիմա ես ուզում եմ քո անձնական կարծիքը ասես։ Ասենք որպես կարծիք էլի։ Իմ անձնական կարծիքս, Այո, քո անձնական կարծիքը ինչ է։ Ինչ եղավ այդ նոյեմբերի 9-ին։ Ինչու հանկարծ ստորագրվեց մի հատ պայմանագիր, որ փաստորեն տրված հողերի մեծ մասը ազերիները չգրավեցին։ Տրվեց իրենց այդ դրանք։ Լաչինի ամբողջ Քարվաճարի այդ ամբողջ տարածքը ամբողջը տրվեց այդ safety zone-ը փաստորեն մի քանի բաներ հա վերցրեցին ազերիները կռվել։ Բայց ինչու տենց եղավ։ Ի՞նչ է քո կարծիքդ։ Անձնական կարծիք։ Այո։ Կանտե Ջիբրայելը Հադրութը Կուբատլան as դեղերը արավ, բայց շատ չարին there wasn't a lot of takeover or conquering by the Azeris. We had a lot. Բայց հրադանները վերջացան. They were destroyed. We didn't have enough equipment for the troops. That's what happened. November 9th. I can't really explain to you. It's just there's not enough information for me to tell you my opinion on this situation. Minak, the only opinion I can tell you is from what I heard in Armenia and Artsakh. Գսեմ որ աս հողերը արդեն ձախեցին. Բայց չեմ գիտեր եթե ճիշտ է, չեմ գիտեր եթե սուտ է. You don't know. That's the situation right now for them. So as of right now, it's just a 50-50. Այո։ Yeah. Շնորհակալություն, որ անկեղծորեն ասացիր, որ բավականաչափ փաստեր չունես, որ կարծիք ունենաս, որտեվ ես հասկանում եմ, որ երբեմն մարդիկ հստակ կարծիք ունեն, Այո։ Առանց իմանալու։ Այո, ճիշտ է։ Որը սեմ քեզի, ես լսել եմ որ դեղացիները չեն սիրել, երբ որ diasporan հայերը գսեն, oh, ասանք պետք է եք, you need to have this government, you need to have this type of power. We don't know their situation for us to get involved. Բայց ես որ երթամ Հայաստան, մնամ հոն 10 տարի, 20 տարի ամբողջ կյանքս, վերջը ես գրնամ, ես իրավունք ունիմ, ասեմ իրենց, որ ասի ճիշտ չէ, ես հոս ապրել եմ, ես հոս ամեն ինչը դեսել եմ, պետք է փոխենք աս օրենքները, ասանք պետք է ենք, ավելի ճիշտ է ասանք են։ So there is this big divide between the diaspora and the homeland, and we need to connect it. There needs to, like, գամուրջ պետք է սարքենք, որ մարդիկ տեսնան that there can be a connection between us. Love որն է այդ գամուրջը ըստ քեզ։ So Where do we start from? I'll tell you this. Gamurcha, it doesn't involve donations. It doesn't involve finances. I think that's the future of Armenia. That's true. There needs to be that's true. Շատ ընտանիքներ գիտեմ, որ գսել ինձի, մենք շատ փախտավոր ենք, որ բան ունենք, ասկական ունենք, կամ ընտանիք ունենք, թեպի Ամերիկայում, Ֆրանսիայում, ինչ որ է, ուր որ է, մեզի մի քանի $100 կամ euro գուտանին մեզի ամեն ամիս, բայց դու պետք է մտածես That's not a solution. And they don't have that situation. Not every citizen has that. But I don't know what to say. It's just we need to figure out what industries is going to do well in Armenia that we can push the diaspora to say, okay, instead of spending $100 to give to one family, why don't we put $100 into an industry and let them try to take over and try to determine their own industry and their own lives, their economy.
Այո, իհարկե թե բոլորովին իմ անձնական կարծիքս է, այս անելու համար հարկավոր է համոզված լինել, որ ունես վստահելի կառավարություն եւ վստահելի environment, որովհետեւ կարողանաս ներդրում մնել։ Այո։ Շատ պետք է փոխենք Հայաստանի մեջ, բայց ես իրավունքը չունիմ հիմա։ Այո, Բայց իսկական մեկ բանը, որ ես դեսա, որ ես կարծեմ շատ պետք է we need to focus on it, շատ ընտանիքները, որ կացինք թեպի վիրավորներու ընտանիքներուն, մենք խոսեցանք իրենց հետ, ասենք, is there any bills that we could help with the medical bills and the medicine, ինչ որ է, we can help you. Գսեն, չէ, մերսի, բայց արդեն կառավարությունը մեզի գոքնի. They're taking over, they're taking care of that. Բայց շատ մարդիկ չեն իշեր, որ the biggest wound that a soldier can come back with and alive is PTSD. Let it be that he wasn't even wounded, he wasn't hurt, բայց ինչ որ դեսավ, իմ ընկերս որ գրվեց, մինչև կյանքի վերջ պիտի տանի հետը։ Այո, իմ ընկերս որ մադաղիսում գրվեց, շատ դեսավ, ֆոսֆորես դեսավ, ասավ, ասված ինձի երես նայեց, որ ad հովը թեպի Ադրբեջան դարավ ad ֆոսֆորեսը, եւ ես փրկվեցա, he will forever be changed to seeing, he would tell me what the bodies he would have to transport from one place to another, he would see the wounds, he would see the deaths, and the sad part is, 19 տարեկանին, they're not grown men, they're still children, that's the beauty of it, that thank God they're like this. We're relying too much on our youth in Armenia, and they're being wasted. For what? They are being wasted. For what? That's the issue. It's just very painful to see that we're losing so many. Ընկերս որ ասի քեզի Դարոն Ասադուրյանը, որ եկավ հետս թեպի Հայաստան, he had a ջամփարի մեջ էր մի քանի տարի առաջ, 3 տարի առաջ, Գյումրիի մեջ. There was a small camper, a younger camper, 16, 15 years old. As բادարազվի ժամանակ 18 տարեկան էր. So գրվեց ու զոհվավ. And we went to the family, we visited the family, and he had 2 brothers, older brothers. He was the youngest one, and he died in their arms. And it's just, specifically in that situation, they'll never forget the last moments they had with their brother. And we're never going to change that. And the reason I bring this up is because there's not enough psychological help. So it be that the government pays for medical bills, the pawn medicine. What about those soldiers with PTSD? What's happening to them? Մեկադնդանի կացինք դղան բարգեր էր իրեն ծնողներուն հետ խոսենք որ դղան բան էր վիրավոր էր կամ վիրավոր էր բաց բادرազմի մեջ բարգեր էր ու մենք խոսենք որ ծնողներուն հետ ու վերջը սենյակեն գլսենք դղեք գալիս եմ թեպի թիրքում գալիս եմ ալան բորար ու ծնողները գնային մեզի ու սկսեն ասանք է mentally distant. Amen Kishir. He's distant. I asked him, does he smoke? He goes, after Babain had the Khosetsa, so because of the war, he started smoking. Das nu daragane. Das nu daragane. The cultural differences doesn't allow us to have the psychological help for these soldiers. They don't want it. Baban Asab, we want to help him. We want that psychological help. But he doesn't want it. He thinks he doesn't need it. So this is another thing that we need to fix in Armenia. Hopefully one day. Yeah,
that one day will come, I'm sure. Շատ վստահ եմ, որ շատ բաներ կփոխվին այլևս։ Ուզեն թե չուզեն։ Հիմա Jacob, ես քո կարծիքն եմ ուզում իմանալ, դու երիտասարդ ես։ Այո։ Շատ զգացում եմ, որ սիրտը ցավում է, հայրենասեր ես։ Տես գնացել ես Հայաստան ողջ մնալու արվեստն ես ուսումնասիրել։ Այո։ Այսինքն պատրաստ ես եղել կռվելու Հայաստանի համար։ Հիմա ինչ կասես քո տարեկից, քո հասակակից Հայաստանից դուրս ապրող երիտասարդներին, իրենք ինչ պիտի անեն, ինչպես պիտի կարողանան այդ կենթանի կամուրջը լինեն դրսում ապրող հայերի եւ Հայաստանում ապրող հայերի միջև։ So մեկ բան ասեմ, հիմա ամեն մարդ գարձեմ, որ եթե դու հայրենասեր ես, դու պետք է երթաս Հայաստան, հոն ապրիս, հոն մնաս։ That's not the situation. It's not for everybody. But if you've been, you have this connection to the country. And yes, երկրորդ անգամս էր Հայաստան. I fell in love from first sight. Բայց ասեմ քեզի as նոր սերունդը կամ նոր սերունդները որ գուքան դպրոց պետք է երթան, համալսարան պետք է երթան, պետք է ավարտեն մեծ բաներ, փաստաբանություն, դոկտորություն, ամեն ինչ we need all we can have, all the professions, all the knowledge and intellect we can get and help Armenia, not through finances, through education, through knowledge. That's the future of Armenia. Hopefully we'll get to that point. Արդեն շատ գուքանգոր Հայաստան, արդեն Tumo Center-ը գա ու դարբեր գազագերություններ կան, որ գօգնեն որ դարբեր բաներում մեջ բայց գամած գուկա and that day will come very soon. Very soon. Հիմա մեզի շատ կամած հարգավոր չէ։ Արագ հարգավոր է։ Ամեն ինչ։ Of course. Հիմա շատ արագ հարգավոր է ամեն ինչ, հնարավորինս ոտքի կանգնեցնելու համար։ Այո, ամենակարևոր բանը ադե որ հայերեն պետք է սորվենք։ Շատ ցավալի է որ ես հազիվ հայերեն խոսեցա այսօր, որովհետև շատ լավ հայերեն խոսեցար։ Ես ավելի լավ խոսեի։ Երանի ավելի հարմար բան հեշտ լարինձի բայց ալալ օրը գուկա գամած ես կսորվեմ արդեն երկու փարփարը սորվեր եմ հասկանալը բայց շատ մնաց բայց գարձեմ այդ գամուրջը որ խոսեի որ առաջ Երանի Հայաստանի մեջ եւ diasporայի մեջ if only we could learn our dialects and have a better bonding between each other because our biggest division is the fact that we live in different places and speak different ways of Armenian. And that's the issue. Oh, tun Barskahayes, gam tun Beirutsies, gam tun Irakci, gam Bolsai. Che tun Hayes, Ade. Only that. There's no other division. Why are you dividing? There's only 8 million of us, 9 million of us. Why are you dividing us even more? What's the reason for that? So անոնոմար Կարծեմ թե Լուսինեն շատ լավ գհիշե բոլոր ինձ հետ ունեցած խոսակցությունները։ No. Yeah. Եթե լեզվին վերադառնանք, ես կկարծեմ իմ անձնական եւ թույլ տուրս եմ, որ եթե ոչ ուսուցիչ կոնե մայրական խորհուրդս է Jacob քեզի հայերենի արևելահայերեն եւ արևմտահայերեն խոսելու մեջ մեկը պետք է շատ լավ գիտնաս։ Այո։ Որտեւ եթե փորձես երկուսն են լավ, չպիտի կարողանաս սովորել, բայց եթե մեկը անչափ լավ իմանաս, այլևս որևէ դժվարություն չի ունենաս, քանի որ հայերեն է։ Եվ կարծեմ թե հիմնական մեր խնդիրը այստեղ է, որ երիտասարդները կփորձեն այս փոխանակ ընդունելու երկու տեսակ հայերենները, այո, քանի որ երկուսն էլ հայերեն են, որովհետև ես ինքս տունիս մեջ ունիմ արևմտահայերեն խոսող երիտասարդ, ճիշտ քեզի պես Ամերիկա ծնված,
Գնախնդրեն անգլերեն խոսել, որովհետև դիմացինի հայերենը տարբեր կհնչե, բայց տարբեր հնչել չի նշանակեր երբեք իրարու չհասկանալ։ Եվ ամենալավ բանը իմ խորհուրդս բոլոր, եթե կան այսօր ինձի որևէ երիտասարդ, եթե կա բախտի բերմամբ ինձ դիտող, թող իմանան, որ մեկ տեսակը շատ լավ իմացեք, որովհետև եթե փորձեք երկուսն էլ ճիշտ չի իմանաք, իմացեք մեկ տեսակը շատ լավ և դուք կիմանաք շատ լավ հայերեն։ Ինչպես որ դու հիմա գիտես, շատ լավ հայերեն գիտես։ Ես ճիշտն ասած մի հատ կարծիք ունեմ հայերենների վերաբերյալ։ Ջեյքոբը շատ լավ միտք ասեցիր դու։ Հիմա ինչ լեզվով ենք խոսում, հայերեն ենք խոսում, թե հայերեն չենք խոսում, ինչ հայերենով ենք խոսում։ Կարևոր չի, եթե գիտակցում ես, որ դու հայ ես եւ բոլորս մենք կապված ենք իրար հետ։ Օրինակ հենց իր Հայաստանի մեջ էլ 60-ից ավել բարբառ կա։ Երկու գյուղ իրար կողք ապրում են, լրիվ տարբեր լեզվով են խոսում։ Այսինքն մեզ ցավը, այս պատերազմը, արտագաղթը կապում է իրար։ Հիմա ես մարդիկ եմ տեսնում իմ շուրջը, որ իսկի հետաքրքրված չէին Հայաստանով, ճիշտն ասած։ Չէի նկատում իրանց հետաքրքրություն Արցախով, Հայաստանով։ Կարծես դա Հայաստանի գործն էր միայն կենթանի կմնա, ռուսների հետ կրնեն, թուրքերի հետ կրնեն, ինչ կանեն, իրանց չէր հետաքրքրում։ Բայց հիմա համախմբվեցին։ Հիմա հասկացան, որ մեզ, եթե մենք չհամախմբվենք, ուրիշ ճանապարհ չունենք։ Կկործանվենք։ Ինչու ես երթամ գոր Արցախ, աս մարդիկը խոսին հետս 10 վարգյան, ես ագնայում իրենց կսեմ, աս մարդը ինչ խոսի գոր, ինչ հայերեն ասի, բայց օրի վերջը ես թեր բիտ օգնեմ իրեն, որովհետև մարդը հայ է, կամ գինը հայ է։ Որտեղ մարդը հայերեն կխոսի։ Հայերեն կխոսի, եւ on top of that, իրեն դղան կամ այդ մարդը գրվեց մեր համար, մեր Հայաստանի համար, մեր Արցախի համար։ That is why I'm going to help that man, because he is the future to whatever homeland is left for us to go back to in the future. And it's still there. And without homeland, we are nothing. Exactly. Here in America, let's say, or in diaspora, we're nothing without homeland. Exactly. Ես կարծեմ շատ քիչ ժամանակ մնաց։ Jacob, ուզում եմ ասենք ինչ ունես ավելացնելու մեր հեռուստադիտողին, հետո մենք հոլովակը կդնենք նաև YouTube-ի մեջ, այնպես որ ասա մեզ, ինչ պիտի անենք մենք։ Ինչ պիտի անենք? I don't know. I don't even know for myself. All I know is that we need to help. We need to do as much as we can. So be it from the comfort of our homes, from Artsakh, from Armenia. That's about it. I can't really. My thing is that if you don't have that passion inside of you, there's not much. But if you have that passion, if we push that passion and teach people the beauty of Armenia and Artsakh, hopefully they'll understand why we're even having this conference right now and why we're talking about this right now, the importance of it. I'm only 23 years old. I'm a university student. What do I know? But yes, I saw the entirety of Armenia and Artsakh. Yes, even though yes, Jahelim, I was able to understand what these families are going through, what these people are going through, and Husam will be able to finally become one. And I'm not even talking about the homeland, I'm talking about within the diaspora. Division ga, atkan darperitun ga, uchem askınar, tun hayes, inçpes darperitun ga, doesn't matter. Yes, Aransin Katsi. Yes, I didn't go with a political affiliation or anything. I don't need that. There is no need for that. It shouldn't matter when it comes to the idea of the homeland. That's the beauty of it.
Այս պատերազմը ավելի շատ ցույց տվեց, բայց արդեն մենք շատ լավ գիտենք եւ գիտակցենք, որ մեր երկիրը ոչ Ֆրանսիա է, ոչ Իտալիա է, ոչ Գերմանիա է, որ մենք ուր ուզենք ապրենք, մենք մեզ համար բարվոք կյանք ստեղծենք եւ մտածենք, որ երկիրը ինքն իրեն հոգ կտանի։ Եվ մանավանդ մենք շատ ավելի տխուր իրավիճակի հանդիպեցինք այս պատերազմի ընթացքում, որ եթե մենք մեզ չսիրենք, մենք բոլորովին ուրիշ սիրող չունենք։ Իրականություն է դա, շատ տխուր կարող է հնչել, բայց դա իրականություն է։ Ուրեմն մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի կարողանանք միասին։ Եվ սրանից հետո, եթե մեկը հարցնի, թե Հայաստանը ինչքան բնակչություն ունի, ասելու փոխարեն, որ 2.5 միլիոն, մենք ասենք 10 միլիոն։ Գոնե մենք ինքներս մեզ համարենք բոլորս հայրենիքի բնակիչը, եթե նույնիսկ հայրենիքում չենք ապրում։ Պարտականություն է, եթե այդ պարտավորվածությունը ուսերիդ վրա դնես, բնականաբար նաև կզգաս այդ պարտքը քո հայրենիքի նկատմամբ անելու։ Այս է, կարծում եմ։ Չէ, ճիշտ է։ Եվ շատ հբարտ եմ ձեր նման երիտասարդներով, որոնց ես այս ընթացքում շատ հանդիպեցի։ Մենակ ես չեմ, and that's the beauty of it, and thank God it's not. Եվ շատ տխուր էր այս կապադահածը, ինչ որ պատահեց այս ամբողջ պատերազմը, պարտությունը, որ ես պարտություն չեմ էլ համարում, այլ ընդհակառակը հաղթանակ, որովհետև այն, որ չգիտեր մեր մասին, նրանք էլ իմացան, որ հայեր գոյություն ունեն, ես բոլորովին պարտություն չեմ համարում սա, բայց հավանաբար նման մի բան պետք էր, որպեսզի մենք ի վերջո համախմբվենք։ Եվ ինչպես որ ասեցի, փոխանակ մեկը եթե հարցնի քանի միլիոն բնակչություն ունի Հայաստանը, 2.5-ի փոխարեն ասենք 10 միլիոն։ Hopefully 100 million. Thank you, շատ, thank you, որ դու կարողացար գալ, thanks Lusine, որ հնարավորություն տվեցիր, որ ես մասնակցեմ այսօր այս զրույցին, որը շատ հաճելի էր ինձ համար։ Եվ keep up your good job, Jacob. Thank you so much. And I appreciate you guys for bringing me on this, for being able to speak on your platform. I appreciate it very much. Thank you so much. Շնորհակալություն։ Շնորհակալություն հայտնենք նաև մեր հեռուստադիտողներին, ովքեր մեզ հետ էին այս ժամանակ։ Ցտեսություն։